Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Անցյալ դասին խոսքս կիսատ մնաց։ Հիշում եք, ասում էի, որ դիսպերսային առնչությունը օմեգան հավասար է ալֆա Q քառակուսի։ Այդպիսի քվազի Լիլիթը գրում է բարև ձեզ։ Բարև Լիլիթ։ Լսում եք դուք ինձ Լիլիթ։ Հա, երևի միկրոֆոն չունի։ Ենթադրում եմ զու։ Հա, դրա համար գրելով անում։ Երեխեք, անցյալ դասին հիշում եք, ասացի մի խնդիր կա, որ օմեգան ալֆա Q քառակուսի պետք է վերցնենք եւ վիճակների խտության ֆունկցիան հաշվենք։ Ուզում եի ասել, որ դա օդից բռնած ինչ-որ դիսպերսային առնչություն չի, այլ ֆերոմագնիսներում, որտեղ կան սպիների որոշակի ուղղվածություններ, եթե մենք ամեն մի ատոմին միկրոսկոպական մոմենտ վերագրենք, որը օրինակ մետաղներում սպինով է հենց պայմանավորված, ապա ֆերոմագնիսական նյութերում այդ սպիների որոշակի դասավորվածության հետևանքով, ոնց որ սովորական դիէլեկտրական բյուրեղներում ատոմների ջերմային տատանումները բերում են ֆոնոնների առաջացման, այսինքն ալիքներ են տարածվում բյուրեղում, այդտեղ էլ սպինային ալիքներ են առաջանում ֆերոմագնիսներում եւ այդ ալիքների հետ կապված քվանտը կոչվում է մագնոն ու մագնոնային գազի դիսպերսային առնչությունը այդպիսին է ալֆա Q քառակուսի ու օրինակ եթե մենք ֆերոմագնիսների ջերմունակությունն ենք հաշվում, այնտեղ պիտի նաեւ այդ մագնոնային գազի ներդրումը ջերմունակության մեջ հաշվի առնենք, այնպես որ այդ դիսպերսային առնչությունը այդքան էլ այնց օդից վերցրած բան չի, էլի։ Այսինքն պինդ մարմիններում տարբեր տեսակի քվազիմասնիկներ են իրականանում, որոնց դիսպերսային առնչությունները կարող են իրարից տարբերվել։ Այդ խնդիրները, որ ես ձեզ տվել եմ, դրանք պիտի սովորեք քննության համար։ Հիմա ինչպես խոստացել էի, քվանտային պինդ մարմնի քվանտային տեսության մեջ օգտագործվող այդ երկրորդային քվանտային մեթոդի մասին եմ ուզում խոսել եւ ծնման ոչնչացման օպերատորների եւ մի օրինակ կհասցնեմ այս դասի ընթացքում բերել, դա ներդաշնակ տատանակի, այսինքն հարմոնիկ օսցիլատորի օրինակն է, թե ինչպես ներդաշնակ տատանակի խնդիրը լուծենք ոչ թե Շրեդինգերի հավասարումը գրելով, այլ այս երկրորդային քվանտացման մեթոդով։ Իսկ դա հենց որպես հիմք է ծառայում հետագայում պինդ մարմնի ֆիզիկայում ֆոնոնների համար եւ էլեկտրոն ֆոնոն փոխազդեցության հետ կապված խնդիրները այդ մեթոդով լուծելու առումով։ Հիմա գրեք բյուրեղային ցանցի քվանտային տեսություն եւ ծնման եւ ոչնչացման օպերատորներ։ Ճիշտ է, մենք ամբողջ ցանցինը չենք հասցնի, բայց սա ոնց որ հիմքն է, այն ինչ որ ես ձեզ ասելու եմ։ Ծնման եւ ոչնչացման օպերատորներ։ Հա, եղավ Լիլիթ, կարդացի ձեր գրածը արդեն։ Վերնագիրը գրեք, կներեք երեխեք։ Ալո։ Այո։ Այո։ Չգիտեմ դեռ որ ժամ։ Լավ կորոշեմ կասեմ ձեզ, էլի դեռ չգիտեմ, լավ։ Տեսեք երեխեք, ուրեմն գրեք, հա, այս երևի գրեք, որովհետև նյութը ես հայերեն թարգմանած չունեի, կարդում եմ Զայմանի «Современная квантовая теория» այդ գրքից։
որը էլեկտրոնային էլ չկարողացա ճիշտն ասած, ընդհանրապես մի քանի անգամ փորձել եմ, չեմ կարողացել էլեկտրոնայինը ճարել։ Կարող եմ գիրքը ձեզ ցույց տալ, այս գիրքն է։ Այս է։ Կոչվում է Современная квантовая теория, Զայման։ Նյութը այստեղից եմ կարդում, այսինքն։ Գրեք, իրար հետ կամայական ձևով փոխազդող մասնիկներից կազմված համակարգի քվանտամեխանիկական դիտարկման դեպքում իրար հետ կամայական ձևով փոխազդող մասնիկներից կազմված համակարգի քվանտամեխանիկական դիտարկման դեպքում հաճախ հարմար է լինում կամ հաճախ օգտակար է այն դիտարկել երկրորդային քվանտացման մեթոդով։ Հաճախ օգտակար է այն դիտարկել երկրորդային քվանտացման մեթոդով։ Այն դառնում է հատկապես շատ կարևոր, երբ մասնիկների թիվը համակարգում կարող է փոփոխվել։ Գրեք, դիտարկենք n չփոխազդող մասնիկների համակարգ, որը գտնվում է ինչ-որ դաշտում։ Դիտարկենք n չփոխազդող մասնիկների համակարգ, որը գտնվում է ինչ-որ դաշտում։ Այդ դեպքում յուրաքանչյուր մասնիկ գտնվում է psi1, psi2 եւ այլն, psi(n) վիճակներից որևէ մեկում ենթադրենք, որ n-ին psi(e) վիճակում մասնիկների թիվն է, psi(e) վիճակում մասնիկների թիվն է։ Այն կարող է նաև 0 լինել, այսինքն կարող է այդ վիճակում մասնիկ չլինել։ Այն կարող է նաև 0 լինել։ Տեսեք, տալով n1, n2 եւ այլն, n-i եւ այլն թվերը, տալով այս թվերը, մենք տված կլինենք համակարգի վիճակն ամբողջությամբ։ Դրանք գրենք որպես համակարգի ալիքային ֆունկցիայի ինդեքսներ։ Այսինքն այսպես եմ գրում, նայեք psi(n1), n2 եւ այլն, n-i եւ այլն։ Դրանք գրենք որպես համակարգի ալիքային ֆունկցիայի ինդեքսներ։ Կառուցենք այնպիսի մաթեմատիկական ապարատ, հասցնում եք, չէ՞, գրել երեխեք։ Կառուցենք այնպիսի մաթեմատիկական ապարատ, որում վիճակների n1, n2 եւ այլն, n-i լրացման թվերը, չակերտներում են գրում, կոչվում են լրացման թվեր սրանք։ Վիճակների լրացման թվերը եւ ոչ թե կոորդինատները կամ իմպուլսները, ուրեմն կառուցենք այնպիսի մաթեմատիկական ապարատ, որտեղ այսպիսի լրացման թվերը եւ ոչ թե մասնիկների կոորդինատները կամ իմպուլսներն են կատարում փոփոխականի դեր։
Այսինքն, տեսեք, այս երկրորդային քվանտացման մեթոդում այս C ֆունկցիան այդ լրացման թվերից կախված ենք նայում, այսինքն կոչվում է լրացման թվերի պատկերացման մեթոդ, ոչ թե կոորդինատներ կամ իմպուլսներ մասնիկների։ Գրեք, մտցնենք երկրորդային քվանտացման մեթոդում օգտագործվող հիմնական AI օպերատոր, այսպիսի AI օպերատոր, որն ազդելով համակարգի ալիքային ֆունկցիայի վրա տեսեք, այն բազմապատկում է հաստատուն թվով արմատ N-ով և այս I-երորդ վիճակում, այսինքն N-ի հատ մասնիկ պարունակող վիճակում, մասնիկների թիվը 1-ով պակասեցնում է։ Այսինքն այստեղ ունենք մենք Psi, N1, N2 և այլն, N-I-1 և այլն։ Ուրեմն այս օպերատորը ալիքային ֆունկցիան բազմապատկում է արմատ N-ով և մասնիկների թիվը I-երորդ վիճակում, այսինքն N-ի լրացման թվով վիճակում 1-ով պակասեցնում է։ Քանի որ այսպիսի բան է տեղի ունենում, այսինքն 1-ով պակասեցնում է N-ին, այդ պատճառով այն կոչվում է ոչնչացման օպերատոր։ Օրինակ ֆոնոնի կամ տարբեր կվազիմասնիկներ կարող են լինել, ֆերմիոնների համար էլ է այս երկրորդային քվանտացման մեթոդը կիրառվում, ֆերմի մասնիկների համար։ Կոչվում է ոչնչացման օպերատոր։ Հիմա AI-ի էրմիտյան համալուծը ազդելով համակարգի ալիքային ֆունկցիայի վրա, նորից ալիքային ֆունկցիան բազմապատկում է N-ի պլուս 1-ով, արմատ N-ի պլուս 1-ով, հիմա արդեն, և 1-ով ավելացնում N-ի վիճակում մասնիկների թիվը, այսինքն ունենք մենք Psi, N1, N2 և այլն, N-ի պլուս 1 և այլն, ու այս պատճառով, որ մասնիկների թիվը 1-ով ավելանում է, դա կոչվում է ծնման օպերատոր։ Տեսեք երեխեք, եթե A-ի խաչ A-ին ազդենք Psi ֆունկցիայի վրա, տեսեք ինչ կստացվի, A-ին եթե ազդում ենք, այստեղ բազմապատկվում էր արմատ N, ներողություն, այստեղ դիմացից գրեմ A-ի խաչը, տեսեք ստացվում է արմատ N-ի անգամ Psi, N1, N2 և N-ի մինուս 1 և այլն, այս եմ գրել։ Բայց տեսեք, մի հատ էլ որ A-ի խաչը ազդենք, այստեղ I-երորդ վիճակում մի հատով մասնիկների թիվը պետք է ավելացնի, այսինքն կունենանք արմատ N-ի անգամ արմատ N-ի մինուս 1 ունենք, չէ, I-երորդ վիճակում կլինի N-ի մինուս 1 պլուս 1, կլինի Psi, N1, N2 և այլն, այստեղ նորից հետ կվերադարձնի N-ի, որտև այս վիճակում 1-ով ավելացնում էր մասնիկների թիվը։ Այսինքն, տեսեք, ստացանք, որ A-ի խաչ A-ին
ազդելով psi ֆունկցիայի վրա n-ի եւ այլն, ստացել ենք, որ այդ ֆունկցիան ուղղակի բազմապատկել է n-ի-ով, այսինքն i-երորդ վիճակում մասնիկների թվով եւ ֆունկցիայում ոչինչ չի փոխվել, այսինքն n1, n2 եւ այլն, n-ի։ Այսպիսի բան ունենք եւ այդ պատճառով նայեք, քանի որ այս օպերատորի սեփական ֆունկցիան n-ին է, ներողություն, սեփական արժեքը n-ին է, այդ պատճառով այս օպերատորը կոչվում է մասնիկների թվի օպերատոր։ A-ի խաչ, A-ի օպերատորը կոչվում է մասնիկների թվի օպերատոր։ Պարզ էր։ Այսօր ամենաշատ մասնակցությունն է, հա, դասին։ Հա, դե։ Այս Էրմիտյան համալուծը հիշում եք որներ։ Օպերատորի Էրմիտյան համալուծ։ Եթե որևէ օպերատոր հավասար էր իր Էրմիտյան համալուծին, ապա կոչվում էր ինքնահամալուծ կամ Էրմիտյան օպերատոր։ Տեսեք, երեխեք, եթե այս նույն ձևով մենք գրենք A-ի խաչը, ու այն ինչ որ մի քիչ առաջ արեցինք, հիմա էլ այս հակառակ հերթականությամբ անենք, ապա կստանանք, որ A-ի խաչ հանած A-ի խաչ A-ի, այսինքն այս ծնման եւ ոչնչացման օպերատորները բավարարում են այսպիսի, սխալ գրեցի, քառակուսի փակադիր պիտի դնեի, եթե բավարարում են այսպիսի կոմուտացման առնչության, կարող եք ինքներդ համոզվել, եթե սա ազդեք psi ֆունկցիայի վրա, ստեղ կստանաք առջևում n-ի պլյուս 1։ Այդ պատճառով էր այդ օպերատորները այսպիսի կոմուտացման առնչության են բավարարում, այսինքն կարող ենք գրել նաև այսպես A-ի խաչը հավասար է 1։ Սրանք այս կոմուտացման, սպասեք լավ, մյուսներն էլ գրեմ, նոր ասեմ։ Ուրեմն միևնույն վիճակի համար ծնման եւ ոչնչացման օպերատորները այսպիսի կոմուտացման առնչության են բավարարում, բայց եթե մենք վերցնենք A-ի AK խաչ կամ A-ի AK կամ A-ի խաչ AK խաչը, ապա սրանք բոլորը, քանի որ մեկը ազդում է i-երորդ վիճակում մասնիկների թվի վրա, իսկ մյուսը k-երորդ վիճակում մասնիկների թվի վրա, ապա սրանք բոլորը հավասար են 0-ի։ Տեսեք, այս կոմուտացման առնչությունները, սա եւ սա, կարող եմ դելտայի կայով կրոնիկերի սիմվոլով գրել ընդհանուր ձևով, նայեք, այս կոմուտացման առնչություններին բավարարող օպերատորները կոչվում են Բոզե օպերատորներ, որովհետև Ֆերմի մասնիկների համար կոմուտացման առնչությունները այլ են։ Գրեք, համակարգի վիճակը նկարագրող psi այս ալիքային ֆունկցիան գրենք Դիրակի կետ վեկտորով։ Գրենք Դիրակի կետ վեկտորով։ Գիտեք այդ բրակետ
Գիտեք այդ բանի գերմաներեն bracket բառից bracket անգլերեն էլ փակագծերը bracket են, չէ՞ ասում։ Այդ ուզում եմ ասեմ ծանոթ, հա, այդ bra ու get վեկտորները ձեզ։ Հա, ծանոթ է։ Ալիքային ֆունկցիաներ միակ։ Հա, ուրիշ տարիներ որ հարցնում են չեն իմանում։ Հակառակն է համալուծն է, էլի ոնց։ Այո, այդ bra ոնց որ բացող ու այն մեկը փակող էլի, դրա համար էս get վեկտորը։ Ուրեմն համակարգի վիճակը նկարագրող ալիքային ֆունկցիան գրենք Դիրակի get վեկտորով, կոչվում է վիճակի վեկտոր։ Եթե բոլոր քվանտային վիճակները ազատ լինեն, ապա մենք ունենանք այսպիսի 0, 0 եւ այլն, 0 եւ այլն, այսպիսի վիճակի վեկտոր, որը կոչվում է համակարգի հիմնական կամ վակուումային վիճակ։ Քանի որ ոչ մի քվանտային վիճակում մասնիկ չկա, այդ համակարգի հիմնական վիճակն է կամ կոչվում է վակուումային վիճակ։ Պարզ է, որ եթե ոչնչացման օպերատորով ազդեն վակուումային վիճակի վրա, այսինքն A-ին եթե ազդենք 0, 0 եւ այլն 0-ի վրա, բոլոր վիճակների համար այն հավասար է 0-ի, այսինքն այսպիսի առնչություն տեղի ունի բոլոր i-երի համար։ Գրեք, վակուումային վիճակից կարող ենք ստանալ համակարգի կամայական թվով մասնիկ պարունակող վիճակ, եթե այդ առաջինի վրա ազդենք ծնման օպերատորով։ Օրինակ, տեսեք, եթե i խաչով ազդեմ վակուումային վիճակի վրա, ապա i-երորդ վիճակում մասնիկների թիվը 1-ով կավելանա։ Այսինքն կունենամ արմատ 1 անգամ 0, 0 եւ այլն, 1 եւ այլն, այսպիսի առնչություն։ Նույն քվանտա, այստեղ i-երորդ վիճակում 1-ով ավելացավ մասնիկների թիվը։ Գրեք, նույն քվանտային վիճակում երկմասնիկային վիճակ կստանանք, եթե երկրորդ անգամ a-ի խաչը ազդենք այս վիճակի վրա, այսինքն ունենանք a-ի խաչը ազդած 0, 0 եւ այլն 1-ի վրա, ունենանք հավասար է արմատ 2 անգամ 0, 0 եւ այլն, i-երորդ վիճակում երկու մասնիկ արդեն։ Երևում է, չէ՞։ Այսա եմ գրել։ Պարզ է, որ այս բանաձևը մենք կարող ենք ընդհանրացնել կամայական, օրինակ i-երորդ վիճակում n մասնիկ ստանալու համար, պարզ է, որ a-ի խաչը n անգամ պետք է ազդենք եւ ընդհանրապես բոլոր վիճակների համար, եթե ընդհանրացնենք բանաձևը, ապա կունենանք n1, n2 եւ այլն, n-ի եւ այլն, հավասար է, արտադրյալ պետք է գրենք, արտադրյալ i-ով, բոլոր i-երով, a-ի խաչը n-ի աստիճանով ազդած, բաժանած արմատ n-ի ֆակտորիալի վրա, որովհետև այստեղ տեսեք, եթե ես սա ուզենայի գրել, պետք է բաժանեի համ մեկը բաժանած արմատ 1-ի, համ էլ մեկը բաժանած արմատ 2-ի, չէ՞։ Եվ ազդած 0, 0 եւ այլն, 0, այսպիսի
Ընդհանուր բանաձև ենք ստանում, այսինքն վակուումային վիճակից միշտ կարող ենք ստանալ ցանկացած այլ վիճակի ալիքային ֆունկցիա։ Սա էր հիմնական մասը, այս երկրորդային քվանտացման մեթոդի հետ կապված։ Հիմա գրեք ներդաշնակ տատանակ, նոր վերնալիր, այսինքն մի փոքր խնդիր դիտարկենք այս երկրորդային քվանտացման մեթոդով։ Ներդաշնակ տատանակ։ Գրեք լուծենք ներդաշնակ տատանակի խնդիրը երկրորդային քվանտացման մեթոդով, քանի որ ներդաշնակ տատանակը կարևոր մոդելային համակարգ է, որին առնչվում են թե դասական ֆիզիկայում և թե քվանտային մեխանիկայում քննարկվող տարբեր խնդիրներում։ Իսկ կարող եմ, չէ՞ ջինջել։ Ինչու է ինքը կարևոր համակարգ, երեխեք, տեսեք, որովհետև եթե մենք ունենք կայուն հավասարակշռության վիճակ, օրինակ տեսեք, եթե մենք ունենանք պատահական պոտենցիալ, ինչ-որ Vx, ինչ-որ պատահական պոտենցիալ, ապա այս մասերը, այս կետերը համապատասխանում են կայուն հավասարակշռության վիճակներին, չէ՞, x-ից կախված էստեղ։ Այս կետերը համապատասխանում են կայուն հավասարակշռության վիճակներին։ Եվ եթե մենք այդ կայուն հավասարակշռության կետերի շուրջը պոտենցիալը շարքի վերածենք, օրինակ գրենք Vx-ը հավասար է Vx0 գումարած V'(x0 անգամ x մինուս x0 գումարած 1/2 V2'(x0 անգամ x մինուս x0 քառակուսի ապա քանի որ հավասարակշռության վիճակը այս առաջին կարգի ածանցյալը 0 է տալիս, եւ եթե մենք x մինուս x0 նշանակենք y-ով, ապա պոտենցիալի տեսքը իսկապես ստանում ենք, որ Vy-ը հավասար է ինչ-որ V0 գումարած կա y քառակուսի կես կարող ենք գրել։ Այսինքն իսկապես ստանում ենք ներդաշնակ տատանակի պոտենցիալ էներգիայի նման արտահայտություն եւ հետեւաբար ներդաշնակ տատանակը կարող է որպես մոդելային համակարգ ծառայել այսպիսի դեպքերում։ Հիմա անցնենք արդեն երկրորդային քվանտացման մեթոդով տատանակի խնդիրը դիտարկելուն։ Ուրեմն ներդաշնակ, եկեք գրեք պարզության համար դիտարկենք միաչափ դեպքը, որ ավելի հեշտ լինի, հետո միշտ կարելի է ընդհանրացնել եռաչափի համար։ Պարզության համար դիտարկենք միաչափ ներդաշնակ տատանակի դեպքը, որպեսզի ավելի հեշտ հասկանանք այդ ծնման եւ ոչնչացման օպերատորների ներմուծումը։
Գրենք ներդաշնակ տատանակի Համիլտոնյանը, որը միաչափ դեպքում ունի px քառակուսի բաժանած 2m գումարած m օմեգա քառակուսի x քառակուսի բաժանած 2։ Ներդաշնակ տատանակի Համիլտոնյանը։ Գիտենք, որ տեղի ունի հետևյալ կոմուտացման առնչությունը x px-ը հավասար է IH։ Սրանում կարող ենք մենք համոզվել, եթե տեսեք, սրանք օպերատորներ են, էլի։ Տեսեք, եթե գրենք x անգամ px-ը ազդած ինչ-որ fx ֆունկցիայի վրա, և գրենք px անգամ x-ը ազդած ինչ-որ fx ֆունկցիայի վրա։ Այստեղ ունենք մինուս IH x անգամ df dx, այստեղ ունենանք մինուս IH ddx x անգամ fx-ից, այսինքն ունենում ենք մինուս IH fx մինուս IHX df dx։ Եվ այստեղից երևում է, որ իսկապես, եթե մենք x px մինուս px x-ը գրենք, ազդած fx-ի վրա, ապա ստանում ենք IH fx, մեկից հանում ենք մյուսը։ Այսինքն իսկապես x և px օպերատորները բավարարում են այսպիսի կոմուտացման առնչության։ Գրեք, կազմենք այսպիսի անչափ մեծություններ։ Կազմենք այսպիսի անչափ մեծություններ։ Մեկը բաժանած արմատ m h օմեգա px, մեկը բաժանած արմատ m h օմեգա px, և m օմեգա բաժանած h-ը արմատի տակ անգամ x։ Այս անչափ մեծությունները նայեք ստացվում են, եթե այս h-ը բաժանում ենք h օմեգայի վրա։ Եվ այստեղ մեկը բաժանած մեկ երկրորդներ ունենք, էլի առջևում։ Այդ դեպքում տեսեք, այս h-ը, այս նոր օպերատորներով, եկեք պայմանականորեն սա նշանակենք սենց մեծատար p վերևը գծիկ, սա էլ նշանակենք մեծատար x վերևը գծիկ։ Իրենք էլի օպերատորներ են։ Ստեղ էլ վրայի օպերատորները չեմ դնում, որ անընդհատ այդ բաները, իմանանք, որ դրանք օպերատորներ են, px-ը և x-ը օպերատորներ են։ Այդ դեպքում տեսեք, h-ը մենք կարող ենք գրել 1 երկրորդ p գծիկ քառակուսի գումարած x գծիկ քառակուսի։ H-ը Համիլտոնյանը այս նոր օպերատորներով կարող եմ գրել այսպիսի տեսքով։ Եվ քանի որ px-ն ու x-ը օպերատորներ են, սրանք ևս օպերատորներ են։
գտնենք, թե ինչ կոմուտացման առնչության են բավարարում այս նոր օպերատորները x, այսինքն ինչի է հավասար x pen կոմուտատորը։ Եթե այն նախկին օպերատորների համար կար այն նախորդ վերևում գրված կոմուտացման արտահայտությունը։ Մի հատ ինքներդ գրեք, ասեք, ինչի է հավասար այս նոր օպերատորների համար։ Ստացեք։ Քանի որ իրենք անչափ են, 0 չի։ Չէ, չի կարա 0 լինի։ Գիտեք ինչու չի կարող, որտեվ եթե x-px-ը 0 չէր, չէ, i հաշ էր։ Այո, i-ա լինում, որտեվ պիտի չափողականությունը կորի, իրենք անչափ էին, չէ։ Այսինքն դրանք բավարարում են արդեն այսպիսի կոմուտացման առնչության, որ հավասար է i։ Գրեք, այժմ կազմենք նոր օպերատորներ։ Այսինքն կազմում ենք հիմա ծնման և ոչնչացման օպերատորները։ Ուրեմն A-ին կամ եկեք ստեղ ի չգրեմ, A ուղղակի, A օպերատորը, պայմանավորվեցի, որ օպերատորի նշան չեմ դնում վրան, հավասար է 1 բաժանած արմատ 2 x գումարած i-p, այսինքն բացած տեսքով ինքը 1 բաժանած արմատ 2, այստեղ ունենք m օմեգա բաժանած h x գումարած i անգամ արմատ 1 բաժանած m h օմեգա անգամ px-ն է, այսա է, երևում է, չէ, այսա եմ գրել, իսկ a խաչը 1 բաժանած արմատ 2 x մինուս i-p-ն է, որը հավասար է 1 բաժանած արմատ 2 արմատ m օմեգա h x մինուս i արմատ 1 բաժանած m h օմեգա px, այսա է։ Կազմենք այսպիսի ծնման և ոչնչացման օպերատորներ։ Եկեք համոզվենք, որ այս ձևով ընտրված օպերատորները բավարարում են այն բոզե կոմուտացման առնչություններին, բոզե օպերատորների համար կոմուտացման առնչություններին։ Որն էր դա, այսինքն, որ a անգամ a խաչը պետք է ստացվեր 1, իսկ դա հենց գալիս է նրանից, որ x անգամ px-ը հավասար է i h։ Այսինքն այս սրանից մենք այնպիսի օպերատորներ պետք է կազմենք, որ անպայման այսպիսի կոմուտացման առնչության բավարարեն։ Իմիջիայլոց երեխեք ասեմ, որ այդ կարևորը այդ կոմուտացման առնչությունն է, այսինքն տարբեր խնդիրներում, օրինակ երբեմն դրանց տեղերը կարող ենք փոխել, օրինակ այստեղ կարող էի ես
ix-ը վերցնել, ուզում եմ ասել, որ նույն խնդրի համար կարող է տարբեր ձևով վերցվեն ծնման ոչնչացման օպերատորները, բայց կարևորը, այսինքն օրինակ x-ը i-ով բազմապատկած լիներ, p-ն առանց i-ի լիներ, էլի, բայց կարևորը, որ այս կոմուտացման առնչությունը տեղի ունենա։ Հիմա եկեք գրենք a ախաչ հանած ախաչ անգամ a, այս օպերատորը եկեք գրենք, երևում է, չէ, a ախաչ հանած ախաչ անգամ a օպերատորն ենք գրում, կլինի 1 երկրորդ, այս սրանք տեղադրում եմ, ուրեմն կլինի արմատ m օմեգա h x գումարած i արմատ 1-ը բաժանած m h օմեգա px բազմապատկած արմատ m օմեգա h x մինուս i արմատ px հանած հակառակ ձևով բազմապատկածը կլինի արմատ m օմեգա h x մինուս այսպիսի արտադրյալներ ունենք, կստանանք հավասար է, այստեղ որ գրեմ կերևա, չէ։ Տեսեք երեխեք, եսա x քառակուսիով, px քառակուսիով անդամները գնում են իրար հետ, մնում է այսպիսի բան, 1 երկրորդ անգամ, եթե այս m օմեգա h ընդհանուր հանենք, m օմեգա h-ը եթե ընդհանուր հանենք, ինչ կստացվի, կստացվի, ուրեմն, եթե ստեղ գրեմ x, px, հանած px անգամ x, այդ գործակից է, եկեք տեսնենք ինչ է ստացվում, եթե m օմեգա h-ը ընդհանուր ենք հանել, այդ դեպքում ունեղ x, px-ն են գրել, x, px-ը, ստեղ մի հատ i-ա ստացվում արջևում, չէ, մի հատ էլ, մի դոպե x, px-ն եմ, չէ, սկզբից գրել, մի հատ i-ա ստացվում, մի հատ էլ ինչ է ստացվում, մեկը բաժանած, m օմեգա է ստացվում, հա, որովհետև ներքևում h-ա մնում իսկապես, այսպիսի բան է ստացվում, չէ, եթե m օմեգա h-ը ընդհանուր հանենք, այդպիսի բան է ստացվում, բայց դրանից մի հատ էլ այս մյուս գումարելիում կա,
Այստեղ նշանը ճիշտ եմ գրել px անգամ x-ը px անգամ x-ը մինուսով է, չէ։ Այստեղ թարս եմ, հա, գրել երեխեք։ Զգում է, որ մի բան սխալ է։ Թե չէ, ճիշտ եմ գրել ամեն ինչ։ A ախաչ մինուս ախաչ A։ Լավ, վերջի վերջո այսպիսի բան է ստացվում։ Ուրեմն այստեղից էլ մի հատ x px-ը մինուսով է, հա։ Ինչ-որ մի բան է, ինչի գիտեք, ոնց որ կրճատվում են իրար հետ, բայց պիտի չկրճատվեն։ Sx x px հա, չէ, այստեղ մինուս կա։ Նայեք, երեխեք, այստեղ px x-ը դրականն է, իսկ x px-ն է բացասականը, հա, զգում եք, որ ինչ-որ մի բան չի։ Այսինքն այստեղ մինուս կա, մինուս in բաժանած m օմեգա է։ Այս առաջին անդամից, հիմա երկրորդից։ Էլի նայենք, x անգամ px-ը բացասականն է, իսկ px անգամ x-ը դրականն է, այսինքն էլի մինուս in բաժանած m օմեգա x px մինուս px, այսպիսի բան է ստացվում։ Այսպիսի բան է ստացվում, այսինքն սրանք երկու հատ են եւ հետեւաբար սա հավասար է լինում է մինուս in բաժանած m օմեգաները կրճատվել են h-ի անգամ x px մինուս px։ Իսկ սա քանի որ i(h) էր, այսինքն իսկապես մենք ստացել ենք մինուս in բաժանած h անգամ i(h)։ I-երը h-երը կրճատվում են ու իսկապես մենք այս ծնման եւ այսքան ամեն ինչ ճիշտ էր, հա։ Ծնման եւ ոչնչացման օպերատորների համար կոմուտացման այս առնչությունը ստացանք։ Այս առնչությունը ստացանք։ Ան եւ ախաչը բավարարում են այդպիսի պայմանին։ Հիմա տեսեք, երեխեք, ունենալով ան եւ ախաչը, այս առնչությունները, եկեք հակառակ ձևափոխությունները անենք, այսինքն x-ը եւ px-ը գրենք ծնման ոչնչացման օպերատորների միջոցով, գրենք x-ը եւ px-ը ծնման եւ ոչնչացման օպերատորների միջոցով օգտվելով 1 եւ 2 առնչություններից, այս սրանք են 1 եւ 2 առնչությունները։ Պարզ է, եթե գումարենք իրար, կստանանք x օպերատորը ինչպես է արտահայտվում, եթե 1-ին գումարենք 2-ը, իսկ եթե իրարից հանենք, կստանանք px-ը ոնց է արտահայտվում ծնման եւ ոչնչացման օպերատորներով։ Ուրեմն գումարելով ստանում ենք, որ x-ը հավասար է 1-ը բաժանած արմատ 2 կլինի հակառակը h-ը բաժանած, չէ, ներողություն, արմատ 2 առջևում, h-ը բաժանած m օմեգա, սա շրջվում է, h-ը բաժանած m օմեգա 1/2 աշճան, բայց առջևում կստացվի արմատ 2, չէ, ճիշտ եմ ասում։ Չէ, ներողություն, հա, ստեղ երկու հատ գումարվում են իրար, ստացվում է, հա, 2-ը բաժանած արմատ 2, այսքի ճիշտ է գրել, 1-ը բաժանած արմատ 2։ Այսպիսի բան է ստացվում, a պլյուս a խաչ։ X-ի համար ստանում ենք այսպիսի արտահայտություն։ Իսկ px-ի համար px-ը կստացվի, եթե իրարից հանենք, օրինակ, եթե a-ից հանում ենք a խաչը, այստեղ a-ից հանում ենք a խաչը, դիմացի գործակիցը ինչ է ստացվում։
ուրեմն կստացվի մինուս 9 բաժանած արմատ 2 անգամ այս սրա հակադարձը պետք է գրեմ, այսինքն MH օմեգա MH օմեգա 1 երկրորդ անգամ A մինուս A խաչ։ Միացնուգեք ճիշտ եղավ, չէ, գործակիցը դիմացի։ Մինուս 9 բաժանած արմատ 2 MH օմեգա 1 երկրորդ A մինուս A խաչ։ Հիմա մեր նպատակն էր, նայեք, այն այս վերևում գրված H Համիլտոնյանը գրել ծնման ոչնչացման օպերատորների միջոցով։ Եկեք տեղադրենք, գրեք, տեղադրենք այս առնչությունները, 3 նշանակենք, տեղադրենք 3 առնչությունները Համիլտոնի օպերատորի մեջ, հաշվի առնելով հետևյալ փաստը, որ x քառակուսին կարող են գրել x անգամ x խաչ, իսկ px քառակուսին էլ կարող են գրել px անգամ px խաչ։ Ուրեմն հաշվի ենք առնում, որ x-ը կարող են գրել x անգամ x խաչ, իսկ px-ն էլ px անգամ px խաչ։ Ինչ կստանանք։ Ուրեմն կստանանք H-ը հավասար է 1 բաժանած 2m անգամ այստեղ px անգամ px խաչը պետք է գրենք իմպուլսի օպերատորը կլինի տեսեք մինուս i բաժանած արմատ 2 մի հատ էլ i բաժանած արմատ 2 դա տալիս է ուղղակի 1 երկրորդ անգամ mh օմեգա ուղղակի mh օմեգա ունենանք ուրեմն a մինուս a խաչ անգամ a խաչ մինուս a գումարած m օմեգա քառակուսի կես բազմապատկած հիմա x անգամ x խաչ լինում է 1 երկրորդ անգամ h-ը բաժանած m օմեգա կլինի a պլյուս a խաչ անգամ a խաչ պլյուս a Հիմա գործակիցները, տեսեք, գործակիցները, այստեղ 4, m-երը կրճատվում են, h օմեգա 4-րդ է երկու դեպքում էլ գործակիցները, այսինքն ստացել ենք h օմեգա 4-րդ, անգամ a մինուս a խաչ անգամ a խաչ մինուս a, գումարած a պլյուս a խաչ անգամ a խաչ պլյուս a Եկեք բացենք կստանանք h օմեգա 4-րդ ուրեմն փակագծում կլինի a խաչ հանած a անգամ a հանած a խաչ անգամ a խաչ գումարած a խաչ a գումարած a խաչ գումարած a անգամ a գումարած a խաչ գումարած a խաչ անգամ a Այստեղ իրար հետ կրճատվող բաներ, այշուտ գումարը 0 տվող բաներ կան, սա է,
Եվ ստացել ենք փաստորեն H օմեգա 4 2 հատ A ախաչ գումարած 2 հատ էլ ախաչ A։ Այսինքն ստացել ենք H օմեգա կես անգամ A ախաչ գումարած ախաչ A։ Այսօր այդ 40 րոպեն չկար։ 40 րոպեից չանջատվեց, հա, փաստորեն։ Հա, ոնց որ այսօր նվեր են արել, չգիտեմ։ Այսօր ոչ մի Որ դասերը չկա։ Լավ, տեսեք երեխեք, այսպիսի բան ստացանք հաշի համար, ծնման ոչնչացման օպերատորներով, և եթե հաշվի առնենք հետևյալ կոմուտացման առնչությունը, որ A ախաչ մինուս ախաչ A-ն հավասար է 1-ի, և Համիլտոնյանը գրենք այս էր, չէ, մասնիկների թվի օպերատորը, ախաչ A-ն էր մասնիկների թվի օպերատորը, այսինքն A ախաչը գրենք 1-ին գումարած ախաչ A, այդ դեպքում գրեք հաշվի առնելով այս կոմուտացման առնչությունը, ստանում ենք, որ H-ը հավասար է H օմեգա կես անգամ 2 հատ ախաչ A պլյուս 1։ Երկուսն էլ եթե ընդհանուր հանենք, կլինի հավասար է H օմեգա անգամ ախաչ A գումարած 1 երկրորդ։ Ստացանք։ Համիլտոնի օպերատորը ծնման ոչնչացման օպերատորներով։ Եկեք ստեղ արտագրեմ։ H-ը ներողություն հավասար է H օմեգա անգամ ախաչ A գումարած 1 երկրորդ, գրեք, որտեղ ախաչ A-ն մասնիկների թվի օպերատորն էր։ Սա նշանակում է, որ H-ի սեփական ֆունկցիաները սեփական ֆունկցիաներ են հանդիսանում նաև այդ ախաչ A օպերատորի համար։ Եթե այս կետ վեկտորով գրենք, նայեք, Hn-ը պետք է հավասար լիներ En անգամ N, երևում է գրածս, այս սա եմ գրել, սա էի գրել և սա եմ գրել, եթե գրենք վիճակի վեկտորով, կետ վեկտորով, Hn-ը պետք է գրենք հավասար է En անգամ N, որտեղ En-ը H օպերատորի սեփական արժեքն է։ Մյուս կողմից ինչ գիտենք, որ ախաչ A-ն ազդած N-ի վրա տալիս է N, այսինքն սա մասնիկների թվի օպերատորն էր։ Հետևաբար, տեսեք, եթե ես H-ը ազդում եմ N-ի վրա, կարող եմ գրել H օմեգա ախաչ A գումարած 1 երկրորդը ազդած N-ի վրա, սա կարող եմ գրել հավասար է H օմեգա անգամ ախաչ A-ն ազդած N-ի վրա գումարած 1 երկրորդ N, սա կարող եմ գրել H օմեգա N գումարած 1 երկրորդ N,
Հետևաբար վերջի վերջո ունեցանք h օմեգա n + 1 երկրորդը ազդած n-ի վրա այս սա եմ գրել վերջինը որտեղից էլ հետևում է որ ստացել ենք որ yn-ը հավասար է h օմեգա n + 1 երկրորդ որտեղ n-ը մասնիկների թիվն էր, որը կարող է լինել ինչպես 0, այնպես էլ 1, 2 եւ այլն։ N-ը մասնիկների թիվն էր, որը կարող էր նաեւ 0 լինել։ Դա կոչվում էր վակուումային վիճակ։ Այսինքն տեսեք, երկրորդային քվանտացման մեթոդով, մտցնելով ծնման ոչնչացման օպերատորներ, մենք ստացանք իսկապես միաչափ ներդաշնակ տատանակի էներգիայի արտահայտությունը, որը մեկ քվանտային թվից է կախված n-ից, եւ եթե նկատում եք, բավականին հեշտ է ստացվում այս մեթոդով։ Օրինակ ֆլուգեում կա այս նույն խնդիրը լուծած Շրեդինգերի հավասարումը լուծել։ Ֆլուգեն ծանոթաց է, չէ՞, ձեզ ֆլուգեի գիրքը։ Գիտեք ֆլուգեի բա քվանտային մեխանիկա անցնելուց չեք օգտագործել։ Երկու հատորանի գիրք կա, լիքը քվանտամեխանիկական խնդիրներ են լուծված, բայց բան է, էլի օգտակար գրքեր են, երկու հատոր, տարբեր ենթադրենք կենտրոնահամաչափ դաշտում, շարժում, տարբեր դեպքեր են, էլի քննարկված սպինի հետ կապված խնդիրներ եւ այլն։ Այդտեղ օրինակ ներդաշնակ տատանակի խնդիրը սովորական ձևով քվանտամեխանիկական մեթոդով է լուծած, են էրմիտի բազմանդամներ, որ շարքը ինչ որտեղ կտրում ենք եւ այլն, իսկ հիմա սա մենք լուծեցինք երկրորդային քվանտացման մեթոդով։ Հիմա ինչպես ասացինք, ունենալով վակուումային վիճակի ալիքային ֆունկցիան, մենք կարող ենք նաև ցանկացած վիճակի ալիքային ֆունկցիան ստանալ, իսկ վակուումային վիճակի ալիքային ֆունկցիան ստանում ենք օգտվելով այն պայմանից, որ ներողություն, ոչնչացման, ճիշտ եմ ասում, ոչնչացման օպերատորը ազդելով 0 վիճակի վրա, դա տալիս էր 0։ Այդ պայմանից մենք կարող ենք ստանալ առաջին, այսինքն հիմնական վիճակի ալիքային ֆունկցիան, հետո այն արտադրյալով բանաձևը, որ գրեցի, որ ախաչը քանի անգամ կուզենք կազդենք այդ վիճակի վակուումային վիճակի վրա, կստանանք նաև ցանկացած այլ վիճակի ալիքային ֆունկցիան։ Եկեք դա էլ գրենք ու վերջացնենք։ Ուրեմն գրեք, այժմ ստանանք n սեփական ֆունկցիաները, այսինքն վիճակները։ Ինչպես արդեն ասացի, այս մեթոդը կոչվում է լրացման թվերի պատկերացման մեթոդ։ Այդ լրացման թվերի պատկերացման մեթոդով ստանանք սեփական ֆունկցիաները։ Եկեք այդ սեփական ֆունկցիաները նշանակենք phi nx ու կոորդինատական պատկերացումը գրենք այս տեսքով։ Կոորդինատական պատկերացմամբ ֆունկցիաները եկեք գրենք այսպիսի տեսքով։ Գրեք phi nx-ը նկարագրում է մի վիճակ, որտեղ կան n հատ կվազի մասնիկներ։ Նկարագրում եմ մի վիճակ, որտեղ կան n թվով կվազի մասնիկներ։ Պարզ է, որ վակուումային վիճակը պետք է գրեմ phi 0x-ը հավասար է 0 n։ Ներողություն, ըթավ գրեցի, x0, x0, x0։ Սա վակուումային վիճակն է։
ըստ սահմանման այս ան ազդելով 0-ի վրա պետք է տար 0, իսկ ախաչը ազդելով 0-ի վրա պետք է տար 1։ Ծնման ոչնչացման օպերատորների սահմանումները դրանք էին։ Հիմա տեսեք, եթե գրում եմ այս առաջին պայմանը, որ A0-ն ազդելով 0-ի վրա պետքա տա 0, մի հատ ինձ հիշացրեք, այդ A օպերատորը ոնց ենք գրել x-ով ու px-ով։ A օպերատորը գրել ենք 1 բաժանած արմատ 2, չէ, այնտեղ գործակիցը x-ի արմատ m բաժանած h օմեգա x, չէ, գումարած 1 բաժանած արմատ hm օմեգա px, չէ, սա է, չէ, պլյուս i-ով, ներողություն, i անգամ։ Այս է A օպերատորն էր, չէ, պլյուսովը։ Մի հատ նայեք ձեր մոտ, ես ջնջել եմ արդեն։ Սա A օպերատորն է։ Ազդում ենք 0-ի վրա։ Այսինքն ազդում ենք phi 0 x-ի վրա այդ օպերատորով։ Սա պետքա տա հավասար է 0։ Այս պայմանից։ Ստեղ իմիջիայլոց կարող եմ այս ընդհանուր հանել, գրել ուղղակի x գումարած ինչ-որ գործակից անգամ px, այդ ձևով էլ կարող եմ գրել։ Եկեք տենց մի հատ գրենք, հա։ Ստեղ 1 բաժանած արմատ 2 կար, չէ։ Մի հատ նայեք, էլի A օպերատորի տեսքը այսպիսին էր։ Այս գործակիցը ճիշտ եմ գրել։ Ընդեղ չունեք ձեր մոտ գրած A օպերատոր։ Ոչ մեկ լեկցիա չեք գրում, այսինքն իրեն խախտում եք ամեն ինչը։ Որևէ մեկը A օպերատորը գրել, հա։ Ազվես չեք գրում, հա, լեկցիա։ Մի րոպե նորից մի հատ ոնց ենք սա h-ը բաժանած h օմեգա ենք, չէ, գրել, h-ը բաժանած h օմեգա ենք գրել, ան սահմանում ենք որպես h-ը բաժանած h օմեգա ունենք, սա հավասար էր x քառակուսի բաժանած 2m h օմեգա գումարած m օմեգա քառակուսի x քառակուսի բաժանած 2h օմեգա։ Հիմա x-ի գործակիցը m օմեգան բաժանած h-ն էր, այսինքն մենք էդի հա, դա ան չէր, ներողություն, դա այս էր, x-ն էր, x պլուս i p գրեցինք, չէ, այդ A օպերատորը։ Հա, այսինքն 1 բաժանած արմատ 2, այդտեղ մի րոպե գրքում նայել, ոնց ենք մտցրել։ Այստեղ եմ սխալ գրել, հա։ Այստեղ եմ սխալ գրել m օմեգան բաժանած h։ M օմեգան բաժանած h, x-ի գործակիցը։ Իսկ սրանը ճիշտ եմ գրել, այսա է սխալ գրել, այսա։ M օմեգան բաժանած h-ը x-ի գործակիցը։ Իսկ սա ճիշտ եմ գրել։ Այսա է A օպերատորը, եկեք այս գործակիցը հանենք։ Կստացվի m օմեգան բաժանած 2h-ի 1/2 աշճան, ստեղ կստացվի x գումարած i անգամ, հիմա եթե m օմեգա բաժանած h-ը հանել եմ, ուրեմն ստեղ ստացվում է իմ բաժանած px-ը բաժանած m օմեգա, այսպիսի օպերատորը ազդում ենք 0-ի վրա, հավասար է 0-ի, այս առնչությունը ունենք։ Հիմա px-ը քանի որ մինուս IH dDx-ն է,
որպես օպերատոր, մենք ունենում ենք այստեղ դիֆերենցիալ հավասարում, հետևաբար այս phi 0x-ը, որը այս 0-ն է, կարող ենք գտնել։ Նայեք, ունենք արմատ m օմեգա բաժանած 2h x px-ի փոխարեն եթե դնենք մինուս ih կլինի գումարած h-ը բաժանած m օմեգա d dx ազդած phi 0x ֆունկցիայի վրա պետքա տա 0։ Այսպիսի դիֆերենցիալ հավասարում ենք, քանի որ ստեղ phi 0-ն մենակ x-ից է կախված, կարող եմ ստեղ գրել d dx։ Այսպիսի դիֆերենցիալ հավասարում ենք ունենում, այսինքն ստացվում է phi 0'x գումարած, ընդեղ ինչ գործակից կստացվի գումարած, այսինքն մեկա սա 0 չի, կարող գրենք m օմեգա h անգամ x անգամ phi 0x, x անգամ phi 0x, հավասար է 0։ Սա է, կարող ենք գրել այսպիսի տեսքով, որ phi 0'x-ը բաժանած phi 0x-ի հավասար է մինուս m օմեգա h x, այսինքն ինչ-որ gx ֆունկցիա, այսինքն ստացել ենք, տեսեք, phi x գումարած gx անգամ phi 0x հավասար է 0-ի, այսպիսի հավասարում ենք ստացել, որտեղից phi-ն հավասար կլինի, այդ դիֆերենցիալ հավասարման գործակի ներողություն լուծումը, այսա եմ գրում, չնայած որ լեկցիա չեք գրում, ում եմ ցույց տալիս, թե ինչ եմ գրում, Ին հավասար է a անգամ y-ի մինուս ինտեգրալ gx dx, որն էլ կլինի հավասար է a անգամ y-ի մինուս, մեր մոտ gx-ը այս ֆունկցիան էր, չէ, m օմեգա բաժանած h x dx։ Այսինքն վերջի վերջո նայեք, ստացել ենք սա հավասար է a անգամ y-ի մինուս m օմեգա x քառակուսի բաժանած 2h իսկ անել պետք է գտնենք նորմավորման, այս phi 0x-ն էր, ներողություն, ստեղ phi 0x-ն էր սա։ Այս phi 0x-ը ստացել ենք այսպիսի բան, իսկ անել պետք է գտնենք նորմավորման պայմանից։ Մի հատ գտեք ան նորմավորման պայմանից։ Այսինքն ինտեգրալ phi 0x-ի մոդուլի քառակուսին, այս է նորմալորման պայմանը, ինտեգրալ, կարող եք այսպես գրել 0x, x0, dx-ը հավասար է 1, 0-ից անվերջ։ Ներողություն, մինուս անվերջից անվերջ։ Այս է նորմավորման պայմանը, երբ ֆունկցիան սա է, ան գտեք մի հատ, ինչ է տալիս։
երկու հաշ բաժանած M օմեգա, աշտան չկար հետը։ Ուրեմն A քառակուսի պետքա, չէ՞ լինի։ Չգիտեմ։ Թե հակառակը։ Այդ մեկը բաժանած չէ կլինի։ Պուասոնի ինտեգրալ է ստացվում, գիտեք։ Պի էլ պետք է լինի օրենքով։ Հիշում եք, սենց ինտեգրալները ե-ի մինուս ալֆա t քառակուսի դետ են։ Եթե 0-ից անվերջ է, նայեք, եթե 0-ից անվերջ է, արմատ պին բաժանած ալֆա է, կոչվում է Պուասոնի ինտեգրալ։ Բայց եթե մինուս անվերջից անվերջ է, կրկնակի կարան գրենք, ստեղ մի հատ երկու կառաջանա։ Ուզում եմ ասեմ, այդ Պուասոնի ինտեգրալով պետք է հաշվեք այդտեղան։ Եք հաշվեք։ Ուրեմն պետք է պի-ը լինի հետ, էլի, այդ է ասած ես։ Եթե Պուասոնի ինտեգրալով հաշվեք։ Բայց մի հատ է պի պետք է լինի։ Պին բաժանած դրավարն է։ Պին բաժանած ալֆայի է բանաձևը Պուասոնի ինտեգրալը։ Երկու պի հաշ բաժանած M օմեգա, չէ՞։ Ինչ է լինում։ Երկու պի հաշ բաժանած M օմեգա արմատի տակ, չի։ Այդ վերջերում է I մոդուլի քառակուսի ինտեգրալ մինուս անվերջից անվերջ ե-ի մինուս M օմեգա x քառակուսի հաշ, արդեն երկուսը չի լինի, չէ, եթե քառակուսը բացացվի։ Dx-ը հավասար է 1, այս պայմանից է գտնում։ Հիմա սա եթե գրեմ 2 հատ 0-ից անվերջ, քանի որ ստեղ դույք է x քառակուսի։ Չէ՞։ Այս տալիս է Պուասոնի ինտեգրալ, այսինքն մոդուլ I-ի քառակուսի անգամ 2 անգամ այդ Պուասոնի ինտեգրալը տալիս է π m օմեգա h արմատի տակ։ Այս արմատի տակ հավասար է 1։ Հա։ Այդ է լինում ան։ Հիմա տեսեք, որ այդ հիմնական վիճակի ալիքային ֆունկցիան գտանք, գործակցով ամեն ինչով, չէ՞։ Ինչ բանաձև ունեինք ընդեղ, որ ախաչը քանի անգամ որ ազդենք հիմնական վիճակի վրա, այսինքն ախաչը, եթե n անգամ ազդեմ այս 0-ի վրա, կստանայինք հավասար է մի հատ է ստեղ մեկը բաժանած արմատ n ֆակտորիալը, չէ, պետքա տար n-ը, այսպիսի բանաձև ունեինք, մեկը բաժանած արմատ n ֆակտորիալ, ախաչը n անգամ ազդած այդ հիմնական վիճակի ալիքային ֆունկցիայի վրա, կստանանք ցանկացած վիճակի ալիքային ֆունկցիա։ Իսկ ախաչի տեսքը, էլի ոնց որ նոր i տեսքը գրեցի, ախաչի տեսնել ունենք d dx-ով, px-ով ու x-ով։ Այդա տեղադրում ենք, դրա n աշճան ենք գրում։ Այդ տեսքը հենց այդ բանի, այդ d dx-երի n աշճան եւ այլն, դա հենց այդ էրմիտի, հայտնի էրմիտի բազմանդամներն են տալիս, ուղղակի մենք այստեղ այդ տեսքով ենք գրում ալիքային ֆունկցիաները, ոչ թե էրմիտի բազմանդամները։ Բայց այդ տեսքերը հենց հետո հնարավոր է ցույց տալ, որ տալիս են էրմիտի բազմանդամներ։ Այսինքն օգտվելով այս առնչությունից կարող ենք նաև ցանկացած վիճակի ալիքային ֆունկցիան գրել ունենալով հիմնական վիճակի ալիքային ֆունկցիա։ Պարզ էր, այս մի փոքր օրինակ էր, որի հիման վրա մենք երկրորդային քվանտացման մեթոդը կիրառեցինք, որ դուք հասկանաք ինչպես է կիրառվում։ Իհարկե, երբ եռաչափ դեպք ունենք եւ արդեն այնտեղ բարդ ցանցերի դեպքում վեկտորական դաշտեր ունենք եւ այլն, այդ դեպքում այս ծնման եւ ոչնչացման օպերատորները այդքան էլ հեշտ չի մտցնելը, այսինքն այդքան էլ պարզ չի, էլի ոնց որ
միաչափ տատանակի խնդիրը, բայց այնուամենայնիվ սա օգտակար է հետագայում ավելի բարդ խնդիրները հասկանալ, թե ինչպես են մցվում ծնման ոչնչացման օպերատորները։ Եվ նորից եմ կրկնում, օրինակ չզարմանաք, որ ենթադրենք որևէ այլ գրականության մեջ մի քիչ այլ կերպ մցրած լինեն, նույն խնդրի համար թեկուզ մի քիչ այլ կերպ մցրած լինեն այդ օպերատորները, կարևորը որ դրանք պետք է այդ կոմուտացման առնչություններին բավարարեն։ Իսկ ֆերմի մասնիկների համար այդ կոմուտացման առնչությունները ծնման ոչնչացման օպերատորների տարբերվում են բոզե կոմուտացման առնչություններից, որովհետև ֆերմի մասնիկները Պաուլիի սկզբունքին են բավարարում։ Չէ, այնտեղ պլյուսովն է 1, այնտեղ պլյուսովն է 1, այս ոչ թե տարբերությունն է 1 ֆերմի մասնիկների համար, սենց փակագծով է գրվում, այսպես փակագծով է գրվում արդեն։ Խաչը հավասար է 1, այնտեղ հա, նույն քվանտային վիճակում, քանի որ երկու մասնիկ չի կարող լինել։ Պարզ էր։ Այսքանը։ Հիմա ձեզ եմ հարցնում, քանի որ պարզվեց, որ դասախոսություն չեք գրել, ես այս հարցը ներառեմ ձեր քննության հարցերի մեջ։ Թե ուղղակի մենք լսում ենք, հետո ոնց որ հետո ենք գրում, էլի, տենց ավելի։ Հա, այդ դեպքում հիմա որ չունեք գրած, ոնց եք սովորելու այս հարցը, ուրեմն պետք է Զայմանի Սավրինենը կվանտովая թեորիա գիրքը ճարել, որի օնլայն տարբերակը ես ոչ մի կերպ չեմ կարողացել քաշել։ Ձայնագրում ենք։ Հա, դե լավ։ Դե ուզում եմ ես ձեզ հարցնում եմ, իմ հարցը հետևյալն էր, ներառեմ սա քննություն։ Ներառեմ։ Հա, հեշտ հարց է, ներառեք։ Հա? Հեշտ հարց է, ներառեք։ Լավ, ուրեմն ձեզ, բայց մյուս տարիներին բոլորի համար սա ամենադժվար հարցն է եղել, չգիտեմ ինչի։ Դե դուք երևում է, որ ավելի պատրաստ եք էլի ծանոթ եք քվանտային մեխանիկային։ Ամենայնիվս ուրիշ տարիներ օրինակ չգիտեն, թե ինչ է նշանակում Էրմիտյան համալույր, չգիտեմ։ Մի խոսքով։ Դե ձեզ կուղարկեմ երեխեք հարցաշարը։ Հրաչյա, ձեր մեյլը ունեմ, չէ՞ կարծեմ։ Ձեզ կուղարկեմ, դուք բոլորին կփոխանցեք, կամ Լիլիթներինն էլ ունեմ, Եգանյան Լիլիթինը եւ Լիլիայինն էլ ունեմ։ Մի խոսքով դուք բոլորին կբանանեք։ Իսկ խնդիրների ցանկն էլ տվել եմ արդեն։ Լավ, դե լավ, հաջողություն ձեզ։ Մերսի շատ, Ամենայն բարիք բոլորին։ Մերսի, տեսություն։ տեսություն։